Իրականում վիճակագրական տվյալները գերատեսչությունները հրապարակում են, մենք էլ ենք հրապարակում պաշտպանության նախարարությունն էլ, սակայն վիճակագրությունից զատ կարող եմ ասել, որ գրեթե բոլոր վիրավորված ինձ առայողները եւ քաղաքացիական անձինք, նրանք ովքեր ունեին առնվազն հոսպիտալային բուժողության մի քանի օրվա կարիք, բոլորը տեղափոխվում են Արցախի հանրապետությունից դեպի Հայաստանի հանրապետություն երկու ուղություններով՝ հյուսիսային Վարդանեսի ուղությամբ եւ հարավային Գորիսի ուղությամբ։ Գորիսի եւ Վարդանեսի հիվանդանոցներում ծավալվել են միջանկյալ տարհանման կետեր, որտեղ նորից անհրաժեշտության դեպքում գնահատվում է պացիենտների վիճակը, կատարվում են ավելի խորը վիրավորների վիճակը, ավելի խորը քննություններ եւ որոշում է, որ հիվանդանոց տեղափոխել։ Լինում են իհարկե դեպքեր, որ տեղափոխումը տեղի ունենում միանգամից Ստեփանակերտի կամ Զինվորական հոսպիտալից կամ Քաղաքացիական հիվանդանոցից միանգամից Երևանի մասնագիտացված բժշկական կենտրոններ, հիմա մենք Երևանի բժշկական կենտրոնում ենք, որտեղ նաև տեղափոխվում են պացիենտներ, բայց տեղափոխվում են պացիենտներ նաև Աստղիկ բժշկական կենտրոն, Միքայելյան բժշկական կենտրոն, Արմենիա բժշկական կենտրոն եւ բոլոր բժշկական կենտրոնները, որոնք կարող են սպասարկել տրավմատիզմով եւ բեկորային կամ հրազենային վնասվածներով մեր վիրավորներին, բերվել են պատրաստության բարձր աստիճանի եւ եթե առավոտյան եւ ինչու ոչ վերջի մեկ ժամվադրությամբ ասեմ, ապա նման պացիենտ տեղափոխման կարիք ունեցող կամ չկա կամ ճանապարհին են։ Ես քիչ առաջ եմ վերադարձել Գորիսից, մինչ այդ եղել եմ Ստեփանակերտում, այցելել եմ Ստեփանակերտի հիվանդանոց, այնտեղ գրեթե պացիենտ չկար, որոշ քաղաքացիական անձինք էին, որոնք այլ հիվանդություններով էին բուժում եւ նույն տրամաբանությամբ պետք է շարունակենք, այսինքն առաջնագծին մոտ կանգնած հիվանդանոցները պետք է մաքսիմալ պահենք դատարկ, որպեսզի մասսայական վիրավորումների դեպքում անհրաժեշտ բուժօգնությունը առաջին տեղում հնարավոր լինի ցուցաբերել եւ որևէ մեկը չզրկվի այդ բուժօգնությունից եւ արագ տարհանենք դեպի թիկունքային հոսպիտալներ, այստեղից էլ արդեն դուրսգրումներով, եթե քաղաքացիական անձինք են, այսինքն վերադառնան իրանց առօրյա կյանքին, եթե զինվորականներն են, արդեն ըստ ընթացակարգի կատարվել են մատակարարումներ, բժշկական պարագաների դեղորայքի սարքավորումների որոշակի անհրաժեշտ ու այդ ամեն ինչը շարունակական ամենօրյա ռեժիմով նախարարությունը համակարգում այդ բոլոր աշխատանքները պաշտպանության նախարարության մեր գործընկերների հետ եւ մեր մասնավոր բժշկական հաստատությունների գործընկերների հետ օրական 24 ժամյա ռեժիմով մենք ունենք ներկայացուցիչներ այդ իմաստած ուղություններում հենց նախարարությունից, այսօր նաև կունենանք ներկայացուցիչ հենց Ստեփանակերտում, Էրեբունի բժշկական կենտրոնի թիմը նույնպես տնօրենի գլխավորությամբ ծածկած տնօրենի գտնվում է Ստեփանակերտում եւ բարձր մակարդակով առնվազն բժշկական օգնության մասով ամեն ինչ իրականացվում է, որևէ վիրավոր չի մնում առանց բուժօգնության, ավելին կարող եմ ասել, ստանում է հնարավոր մաքսիմալ բուժօգնությունը, որպեսզի փրկվի նրանց կյանքը։